ասպարեզից, պարոն Ադոնցու 3 հայտարարվեց դիվանագետների համահայկական խորհուրդ հասարակական կազմակերպության ստեղծման մասին, ինչը շատ ողջունելի է եւ իհարկե շատ լավ արձագանք ստացավ, որովհետեւ դա նշանակում է, որ մի մեծ ու լուրջ խումբ մարդիկ մասնագիտական բարձր հմտություններով, պատրաստվածությամբ այլևս կողքի չեն լինելու եւ անտարբեր չեն լինելու եւ միանում են բնականաբար երկրի այս ռիսկային իրավիճակից ելքել գտնելու ծանր գործին։ Պետք է խնդրեմ, որ մի փոքր մանրամասնեք, թե ինչ պետք է սպասել, ինչպիսի գործունեություն կարելի է սպասել կազմակերպությունից։ Շնորհակալություն հարցի համար, եւ նորից շատ ուրախ եմ ինձ հյուրընկալվել այս գեղեցիկ ձևաչափում, նշեցիք մեծ եւ խելացի մարդիկ, մեծ եւ խելացի լինելը այն ամենը պետք է ապացուցել գործով, արդեն նոր այսպես ձևաչափի շրջանակներում, ես դիպատում եմ հասարակական կազմակերպության շրջանակներում, այո, նախկին գործընկերներով, ընկերներով հավաքվում էինք, ամեն մեկս առանձին առանձին ինտերվյուներին տալիս, մտքերն էինք մեր բարձրաձայն հնչեցնում, Տավուշի զարգացումների, Վերջի զարգացումների, նույնը երկրորդ համատեղ հայտարարություն արեցինք, այնուամենայնիվ եկանք են եզրակացության, որ ավելի արդյունավետ լիներ ձևավորել մի մասնագիտական հարթակ հասարակական կազմակերպության ձևաչափով, որի անվանումն է դիվանագետների համահայկական խորհուրդ, որի շրջանակներում այդ ամենը զարգացնել է թե միտքը, թե դրա արդյունքում ձևավորված գաղափարները հանրության առաջադրումը կլինի ավելի արդյունավետ եւ ավելի հասցեալ գրված։ Երկուշի ապտյորը 22-ին ապրիլի հենց այստեղ այս հյուրանոցում կամ այս հրահում տեղի ունենա կազմակերպության հիմնադիրների մամուլի ասուլիսը և իհարկե ավելի մանրամասն ամենիկների մասին մենք այնտեղ քննարկի ենք և տեղյակ պահենք, բայց եթե երկու խոսքով, ապա հիմնականում օրակարգը հասարակական նախ ու ևս մեկ կարևոր կետ, որևէ կուսակցական կամ քաղաքական կազմակերպությունը մենք չունենք։ Սա մասնագիտական հասարակական կազմակերպությունն է, առանց որևէ կուսակցական ունենալու, չնայած որ այն բաց է համագործակցելու բոլոր քաղաքական, հասարակական, համահայկական, հայկական կառույցների հետ, մի շատ պարզ և բայց այսօր շատ և մի շատ կարևոր նպատակով հայկական շահը, Հայաստան Հանրապետության շահը, հայկական աշխարհի շահը մի կողմից պաշտպանելու, իսկ այսօր դրա կարիքը ակնհայտ զգացվում է, մյուս կողմից առաջ տանելու համար։ Օրակարգում նաև կլինեն իհարկե թե Տավուշի վերաբերող հարցեր, թե արտաքին քաղաքականությանը իհարկե ավելի գլոբալ մասնավորապես քննարկումների արդյունքում ձևավորված մտքերը այսպես համախմբելու և այլընտրանքային արտաքին քաղաքականություն առաջադրելու շատ կարևոր կետ է կարծեմ, թե մեր և պատասխանատու իհարկե մյուս կողմից կետ է մեր գործնեության օրակարգում, մյուս կողմից նաև ինչպես ես նշեցի, համահայկական, պետական շահը պաշտպանելու և առաջ տանելու համար այսպես մի համախմբման հարթակ ձևավորելու, քննարկելու այդ ամենը և
անունցանը ներկայացնելու դրա արդյունքները ավելի կոնկրետ, ավելի համակարգված ձևով։ Արտաքին քաղաքականության գեոպոլիտիկան աշխարհակահական, իսկ այսօր դրանք զարգանում են ժամ առ ժամ, օրը քիչ է արդեն, ամեն ժամ զարգացումը տեղի ունենում, բայց ներառյալ թե Արցախի հարցը, ներառյալ թե Հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը և ներառյալ շատ անգամ մոռանում ենք, բայց շատ ամոթ կետ է մեր պատմության մեջ, ես մեր հայ պատանների չէ այսօր, մինչ այսօր գոյություն ունենալը, Բաքվում թե երիտասարդների և թե Արցախի ռազմական ղեկավարության։ Այս առումով անիկները հասարակական կազմակերպության շրջանակներում կարծեմ թե բավականին շատ են, բայց մյուս կողմից է նաև պատասխանատվության հարց է, որովհետև այլընտրանքով առաջ գալը առաջին հերթին պատասխանատվությունը։ Իդեպ սիրելի հայրենակիցներ, խորհրդում հիմնականում այն մարդիկ են, ովքեր քաղաքացիական դիրքորոշում որդեգրեցին և դուրս եկան պետական համակարգից ու այդպես գնահատական տվեցին, այդպես ձևակերպեցին իրենց վերաբերմունքը տարվող քաղաքական կուրսին։ Հիմա պարոն Ադոնց, ես ուշադիր նայել եմ հայտարարությունը, որտեղ որ ներկայացվում էր, թե ինչ է կատարվում Հայաստանում։ Կուզեմ մենք միասին քննարկենք, թե Հայաստանը այս պահին ինչ ցնցումների մեջ է գտնվում, մեկ Եվրոպա, մեկ Մոսկվա, մեկ Բրյուսել, մեկ Վաշինգտոն, այսինքն այսպես պինգ-պոնգի գնդակի նման Հայաստանը, մեկ այստեղ է, մեկ այնտեղ, հետևանքները ինչ են լինելու։ Անմիջապես պատասխանեմ ձեր հարցին, հետևանքը այն է, ինչ ունենք այսօր։ Մենք տարիների վեր, ունե վերջին 5 տարվա ընթացքում, այսպես շատ հետևողական զարգացող ստագնացիաների մեջ, բայց ամեն մենք ուզում ենք ապրել անգիստի փոքրա, թե ներքին կյանքի շրջանակներում և թե աշխարհակահական։ Աշխարհակահական արտաքին ես նկատի ունեմ, մի փոքր ավելի դժվար է, որովհետև միայն մեզնից չի կախված և այսօր, երբ որ տեղի ունեն գործընթացներ, մասնավորապես աշխարհակարգին աշխարհակարգի փոփոխության վերաբերող այսպես շատ զգայուն և շատ շոշափելի զարգացումներ են տեղի ունենում, մենք առաջին հերթին պետք է ապահովենք ներքին ներկայունությունը, ներքին հանգստությունը դիմակայելու այդ արտաքին մարտահրավերին։ Մեր տարածաշրջանի եթե անդրադառնամ, ապա թե մերձավոր արևելքի արևելքում տեղի ունեցող այսպես ասած գործընթացները, Իսրայել, Պարսկաստան, իսկ Հայաստանի Հանրապետությունը այնուամենայնիվ մեծ մերձավոր արևելքի տարածաշրջանի մի մաս է կազմում, կարևոր մաս է կազմում, անմիջապես անդրադառնում է մեզ, անդրադառնալու է կամ անդրադառնում է իհարկե մեզ վրա, եթե ենթադրենք իսրայելա-իրանական այդ զարգացումները ստանան ավելի լայն և ավելի խորը ողջունակություն և պրակտիկ զարգացումները, պարզ է, որ մեզ վրա անմիջապես կանրադառնա։ Ինչու մեզ վրա կանրադառնա, որովհետև Պարսկաստանը այսօր վադրությամբ շատ պարզ, պրիմիտիվ և էգոիստական ասեմ, հա, որպեսի մաչելի լինի մեր լսրանի համար, որովհետև Պարսկաստանը մեր միակ ալտերնատիվան է, թե էներգետիկ կոմունիկացիաների առումով և թե տրանսպորտային կոմունիկացիաների առումով։ Եվ այստեղ իհարկե վտանգի տակ է կանգնում այս միակ ալտերնատիվան։ Եթե չունենանք այլ ընտրանք էներգետիկայի առումով և տրանսպորտի առումով, ապա հյուսիսային ուղղությունը վտանգի տակ է 90%-ով, ինչպես վտանգի տակ էր և անդադար պայթեցում էր
Ռուսաստան, Վրաստանի միջոցով Հայաստան գալի գազամուղը, հա, միջև չկառուցեցինք Իրան Հայաստան գազամուղը, այն պարբերաբար շատ արդեն պարս և հասկանալի կանխատեսելի ձևով կամ պայթեցում էր, կամ փչանում էր, կամ ինչ-որ մի բան ուներ, հետ կառուցվեց ալտերնատիվը և ավելի ցածր դարավ կախվածության աստիճանը այդ հատվածից, շատ կայունի և կանխատեսելի ձևով սկսեց աշխատել այդ կոմունիկացիան։ Այստեղ ուզում եմ նշել նաև, որ ակնհայտ է և դրա մասին խոսում ենք շատ վաղուց, որքան առաջացած է օրակարգը, Ադրբեջանի օրակարգը, մասնավորապես Իսրայելի և Ամերիկայի միացյալ նահանգների հետ, հաշվի առնելով դրա հակաիրանական ուղղվածությունը, այսինքն այսօրվա դրությամբ Ադրբեջանը Ամերիկայի միացյալ նահանգների հետ ունի շատ հստակ ձևավորված անվտանգությանը վերաբերող մի օրակարգ, որը որ Ամերիկայի միացյալ նահանգները պաշտպանում են լոբինգերում, ում հաշվի, նաև մեր հաշվի և առաջ են տանում։ Նույն Ադրբեջանը բավականին ձևավորված օրակարգ ունի Եվրոպական միության հետ, մասնավորապես սա վերաբերում է արդեն բացի անվտանգությունից տնտեսությանը, էներգետիկայի մասնավորապես, և այդ ամենը չի պատճառով կամ այդ ամենը չի ավելի պարս լեզվով ասած խատր, աչք է փակվում այն զարգացումներին, որոնք տեղի են ունենում Ադրբեջանում։ Եթե Միլոշևիչը առած լիներ այն գործողությունների կեսը, որը Ալիևը առեց Արցախում, ես չգիտեմ Միլոշևիչին ինչ կսպասեր, ավելի արագ, ավելի շուտ և հիմա այդ ամեն ինչը անտեսվում է և շատ հարգելի կամ Եվրահանձնաժողովի շատ հարգելի նախագահը այցելում է Բաքու և անում է հայտարարություններ թե քաղաքական, թե տնտեսական բնույթի, մասնավորապես բարձր մակարդակի ստրատեգիական կամ ռազմավարական գործընկերության մասին։ Այս ամեն ինչի մեջ մարտահրավերներին դիմակայելու համար դու պիտի ունենաս ներսում ստաբիլ կայուն իրավիճակ, հա, եթե դու պետք է փորձես ամեն քո ռեսուրսը, հնարավոր ռեսուրսը ուղղես նոր գործընկերների կամ նոր գործընկերայի դաշտերի, ինտեգրացիոն դաշտերի ձևավորմանը, այլ ոչ թե ինչ-որ մեկի հետ լավ հարաբերությունները կամ հարաբերությունները ավելի լավացնելու կամ զարգացնելու համար, այդ էլ բավականին հարթական, սկսես փչացնել կամ ընդհանրապես զրոյականացնել հարաբերությունները մյուսի հետ, ես նկատում եմ Ռուսաստանը, ինչ ակատարում ես Ռուսաստանի երկխոսության, դե ֆակտո երկխոսության թե քաղաքական, թե մնացած բնագավառները զրական վիճակ, չկա երկխոսություն, հա։ Հիմա, իհարկե, ես էլ եմ քննադատաբար մոտենում այդ ռուսական ռազմական կոնտինգենտի, որ հեռացավ Արցախից եւ այլն, բայց այնքան, նո փորձեմ լոկալիզացիա անեմ, ինձ համար այնքան կանխատեսելի էր, դա երկու պարզ պատճառով, թե Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը Արցախի հետ կապված կամ ընդհանրապես դիրքորոշման բացակայությունը, ես նկատում եմ պաշտոնական Երևանը, եւ երկրորդը այն աշխարհակահաղական զարգացումները, որ կարող են տեղի ունենալ արդեն Իրան, Իսրայել, իսկ Ադրբեջանը արդեն կարծես թե դառնում է ավելի գունավոր և ավելի այսպես ընդգծված մասնակից այդ ամենը չի։ Ինչու լինել այդտեղ։ Երևի այսքան ու դեռ, եթե այլ հարցերի ենք պատասխանում սիրելի։ Շնորհակալություն պարոն Ադոնց, այս տեղության երկու օր է արդեն հանրության լայնզանգվածներին անհանգստացնում է և քննարկման թեման է ռուս խաղապահների Արցախից դուրս բերելու գործընթացը, և ըստ էության պատասխանը ակնհայտ էր, իսկ ինչ էինք ակնկալում Պրահայում հայտարարություններից սկսած և
դրանից հետո այդ նույն գիծը տանելով ակնկալում էինք, որ ինչ է լինելու։ Պարոն Զաքարյան,